Բարև ձեզ։ Ժողովուրդ, պետք է ասենց տոնական սկսեմ։ Կարակ ծապտակ մի հատ։ Բացասեք։ Հա։ Էրիքսա։ Yeah! Yes! Yes, we can! 2012 թվականին պետ բյուջեի նախագծով նախատեսվում է Not funny! Այս ինչ էր? Պասիս դեպ մերկու հոգի անցնի ու կասեմ։ Շոխում են ինձ ակով, ճան։ Դյուս ընդիմադիր ուժերը պետք իրենց միանում են, ոչ թե անտարակ։ Գալիս եմ, քայլելով, պատմելով, խոսում եմ, ու սենց գալիս եմ, հասնում եմ։ Արի, լավա։ Ու այդ ավտոն չի երևում, ու ես չեմ ճոճվում, անկախ պաշտոնական դիրքից։ Այսօր հասցրել ես նայել մամուլը լիթ, ես եք ասեմ, իհարկե ոչ, գիշերը, քան որ շատ ուշ գնաց ստեղից ես ուլը։ Իհարի միշ օրեն շատ դորդում է շատ։ Պատրաստեք ցեդ։ Պարզում է, որ լավատեսները… Ցեդան չպատասխանց պատրաստեք։ Այո։ Ապրես, ես M բոլորը M։ Օտանցիկ պրոտոնների միգրացիան էր սուպի դարել։ Այ շիթ։ Ես M։ M։ Thank you։ Սակո։ Սակո։ Այո։ Մի քանի ժամ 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 կանեց, ինչ է ստեղծել լուրջ նեյրոպրոտոնային ֆլուկտուացիա։ Իսկ ինչ կոմ է զուգային բջիջներն են, այսինքն հանդիսապես։ Ես մարդը հիմա աշխարհի ամենաբարձր տեքստն արտասանելու, մի ճնշեք։ Մարսպետը ծեցել է կին գործարարի։ Աբնաշը այս լինի ֆուտբոլի շլերը պարտի։ Ձինա, դու տորպեդավորում ես հաղորդումը։ Tis the season to be jolly, cha-la-la. Ահա, հաստե գորալու եմ, Հակոբ։ Հրոմի պապ Բենեդիկտոս 16-րդը դեկտեմբերի 12-ին կընդունի Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանին։ Հիշեցնենք, որ ընտրվելուց մի քանի շաբաթ անց մեր նախագահը պապին հրավիրել էր այցելել Դուք դիտ։ Գիտեք ինչ եմ գոռում, որովհետև ինքս իմ ձանը լավ չեմ նսում։ Հա, всё, լավ, կենտրոնացա։ Դերը։ Всё, սորը սածկել եմ։ Всё։ Դուք դիտում եք CivilNet-ը եւ այսօրվա գլխավոր նորությունները։ Պրոմիտ պապերի տեքստ։ Օֆոնա։ Այ անջատի մի հատ շուտ գրենք, սա փեդանալու ենք։ Ուրեմն ջուր խմել։ Փորը սկսես ցավալ։ Փորը կսուղակի որ ցաված։ Հիմա։ Կոճիկ շուտերա եկել է տաքսին։ Ա, կոճիկ ձեռնս։ Մերսի։ Ասի տարակ ասի։ Ահա։ Դամիջուն։ Խոսելու եմ, թե ինչու էր այն ուշացած, որ ինչու էր ուշացած, դե լավ էլի։ Պաման համար պայքարող, պայքարը… Հանրապետության նախագահ, հանրապետական կուսակցության ղեկավար։ Ты бородинка вот она как бы пришла уже, да, отлично, да. Силёночка, будешь? Да, а чё? Премьер-министр Армении, лидер партии Республиканская Армения, Тигран Мамиконович. Սրտսյան։ Դա, Տիգրան Ազնավուրիչ, նո կակ վայ, շտո վայ։ Դեր արջևում է, հիշեցնեմ նաև, որ սուտ ասեցի։ Նուսնում գոդըմ։ Նուսնում գոդըմ, շտո շաստիմ, տավարիշի։ Նացակ CivilNet-ի հետ։